Երբ որևէ պաշտոնյա, այն էլ միջազգային մակարդակի, անընդհատ ասում է, որ ստատուս քվոն արդեն վտանգավոր է, իրավիճակի սրացումն անխուսափելի է։ Լարիսա Ալավերդյանը Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Վորլիքի հայտարարությունը նկատի ունի, բայց մյուսներն էլ որևէ կերպ չմեղմացրին նրա ասածը։ Նման հայտարարությունները միշտ էլ խրախուսելու են Ադրբեջանին, նկատում է Ալավերդյանը։ Փաստորեն, Մինսկի խումբը չկարողանալով այսպիսի միջոց կիրառի, ինչպիսին է պարտավորություն խաղաղության, փաստորեն անցել է նրան, որ ինքը քննադատում է ստատուս քվոյի վիճակը։ Հայկական երկու պետությունների սահմանը հարևան երկրից փշալարերով առանձնացված չէ։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այն պայմանականորեն է ընդունվել, բայց Ադրբեջանը չի ճանաչում այդ սահմաններն ու ընդունում է որպես իր տարածք։ Աշխարհաքաղաքական պայթունավտանգ իրավիճակները նպաստում, որ Ադրբեջանը անօրինական քայլերի դիմի։ Քարվաճարի վերջին դիվերսիան դրանցից է։ Լարիսա Ալավերդյանի համոզմամբ սոցցանցերի ու մեդիայի արձագանքը դեպքերին համարժեք չէ։ Հորդորում է համակարգչի առաջ նստած կարծիք չհայտնել բռնված մարդու մասին, արդյոք նա դիվերսանտ է թե ոչ։ Ազատամարտիկ պատմաբան Արթուր Եղիազարյանը ևս քննադատում է սոցցանցերում ծավալվող քննարկումները։ Ըստ նրա, դարեր առաջ էր դիվերսանտը ռազմական պատրաստվածություն անցած մարդ։ Հիմա նա կարող է հասարակ հովվի կամ վարորդի տեսք ունենալ։ Առաջին հայացքից կարող է ոչ մեկի համար, ասենք, նա այսպես նշանակալի տեսք չունենալ։ Շատ կներեք, Ջեյմս Բոնդի մասին է խոսքը։ Այդ միայն կարող է նա գրի, ով պատկերացում ունի դիվերսանտների մասին ամերիկական ֆիլմերով, դա կասկածի վեր է, որ որևէ մեկ ադրբեջանցի սահմանը անցնի զուտ իր նախաձեռնությամբ։ Ադրբեջանի ակտիվությունը պետք է պատասխանել ոչ միայն ռազմական համարժեք գործողություններով։ Ըստ Ալավերդյանի, այս պարագայում Հայաստանը պետք է փորձի գոնե փորձագիտական մակարդակով հատուկ փաթեթ ներկայացնել ԵԱՀԿ և Եվրախորհուրդ։ Թերեզ Ակադայեվյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։